Siccome si ne fa in Mazzaro, non è che ci sono tanto mai, Okay, nu sunt un aranzi, vedea patra astman, bam, carvata, bam, ierovia, dar pe când vedea, vor vedea, e nicior, canitale, atent, da? Lugai, nu sunt un aranzi, done, astari, atent, e fșat care nu le-a văzut, că ne rexo vrea ca nu sunt zice, vei iurea trelea, e forțină. Ինչի հասել են, հենց հասմիկի փորձնա նաև նստածների փորձ։ Նախագծի մի օրինակ է ներկայացնում լքված տարածքներ կամ թվական դարձած գյուղերի պատմությունը, որտեղ բաժանվում է ինքը մի քանի մասերի, ինչի մենք պետք է առադառնանք, հետազոտության նպատակը, հետազոտության խնդիրները, հետազոտական հարցեր, մեթոդների ընտրությունը, արդյունքը եւ գնահատումը։ Ինչպես եք չափում, օրինակ, այս երեխան ինքը աճ ունեցա, թե չունեցա, ինչքան առաջ գնաց կամ դեռ մնաց։ Եվ ո՞վը թույլ է տալիս ինքնաթիռ այս դերում եւ իմնա դրսեւորելու, ինչպես նաեւ արդյունք ուսուցում կազմակերպելու։ Բլոգի միջոցով է որ հնարավոր է դառնում այդ քրթական ցանցի լայնումը, ինչպես նաեւ փոխանակումը։ Սա թույնով լցված ամբարը, որը հանքարդյունաբերության հետևանքով է առաջանում։ Ու սովորողների հետ այդտեղ լինելը կարևորագույն խնդիր եմ համարում, տանից նստած բնապահպանական խնդիրներից խոսելը դա ողակյա անհետացում է, պետք է լինել այնտեղ իրական աչքերով տեսնել, որ կարողանաս կարծիք հայտնել։